Կոմիտասի պողոտայից ավելի լավ տեղ կա Երևանում։ Կոմիտասցիները կփաստեն, որ չկա։ Դրա համար էլ հենց Կոմիտասի պողոտայում Գյուլբենկյան փողոցում գտնվող այս շքեղ բնակարանն եմ ձեզ ցույց տալու այսօր, որը տրվում է երկարաժամկետ վարձակալությամբ։ Նախասրահից է կազմվում առաջին տպավորությունը ձեր ու ձեր բնակարանի մասին։ Դրա համար տեսեք ինչքան սիրուն է մեր նախասրահը։ Այս հատվածում ունենք բազմոց, որը բացվում է։ Եկեք նաև ձեզ ցույց տամ սանհանգույցը։ Կրկին շատ գեղեցիկ կահավորված։ Այս բնակարանը այնքան լավ հատվածում է գտնվում, որ ուզենաք այս սիրուն խոհանոցում ինչ-որ բան շատ շտապ պատրաստեք, բոլոր խանութները շենքի ներքևում են գտնվում։ Գույքը, տեխնիկան ամբողջությամբ տրամադրում ենք։ Եկեք այս հյուրասենյակը տեսնենք, դիզայներական ոճով կահավորված, շատ սիրուն, ցանկացած ճաշակի մարդ հավանելու է այս դիզայնը ուղղակի։ Բնակարանի ընդհանուր մակերեսը 100 քառակուսի մետր է։ Այս հատվածում ունենք պահարան, ինչպես նաև մեծ հայելի, որ ամեն տանից դուրս գալուց ձեզ նայեք ու հիանաք։ Եկեք նաև ննջասենյակը ցույց տամ, որը կրկին շատ գեղեցիկ կահավորված է սիրուն գույների մեջ։ Այս հատվածում ունենք պահարան, շատ մեծ, մահճակալ, ինչպես նաև այստեղից մուտքն է դեպի բաց պատշգամբ։ Նշեմ, որ բնակարանը գտնվում է 15 հարկանի շենքի 9-րդ հարկում ու այստեղից էլ բացվում է կոմիտասյան գեղեցիկ տեսարանը։